Ոնց որ տուն տալով ման գալ։ Իսկ մա կարևորը, որ այդքան հետո ինձ ճանաչես, կարևորն է։ Գիտակցությունդ կորցնելու ես, ստեղից հետո հիշողությունդ կորցնելու ես։ Շատ կուզի, բայց չէ։ Միշտ ասել եմ, հələ տեսեք, ուղիղ է, ամուսինս ասել է, Ստեղից ուղիղ է։ Նկարեք ոտքը, եկեք այն կողմից, այն կողմից, այդպես չի երևա։ Տվեք ես նկարեմ, հա։ Հաստատ Հա, դուք հաճում է, նկարեք, չէ՞։ որ տեսնեք, հետո ուղղելուց հետո։ Տես չի նկարում։ Էս դուք եք վարել բանը մեքենան։ Չէ, բանը, տաքսի։ Չէ, տաքսի։ Տաքսի, դուք խմած եք, հա, փաստորեն։ Խմած եք, օտագամը։ Այո։ Չէ, իմ ամուսինը չի խմում, Հա։ Չի խմում, ընդհանրապես։ ընդհանրապես։ Լուրջ, բայց չի։ Կյանքում խմած չի։ Ուզում եք իմանալ, խմող եմ, թե չէ։ Չէ, չէ։ Բա ասում եմ հոտել։ Սպորտսմեն ա, չէ։ Լուրջ եք ասում։ Հա։ Փաստորեն հեսա ցավը, հա, Ազիզ ջան։ Էս ավելի շուտ աջ կողմս ա Հա, ցավում։ տես, բայց էսա բան եղել, բարձրացել։ Էն էս մի ամիս առաջ այդ կողմս միանգամից սկսեց ցավալը։ Էսա լավ բարձրացած, ագրեսիացած։ Շատ եք տնտեսում։ Լավ շես, հələ դու հանգիստ պարկի, հա, ես աշխատելու եմ քո հետ այնքան հանգիստ մեղմ վարում։ Մտածի Դուբայի մասին։ Կներեք, այնտեղ ա, Ուրա, ո՞ր շորի է։ տակ։ Հա, ես հիման եմ գալի իմ հրաշք Գիտեք, նախօրոք պահել էր։ Էս ինչ վիրահատություն ա, թե։ Չէ, տեղ չէ, գեմարով եմ Հա, վիրահատել։ հա, հա, լավ, բայց բան ունես։ Սպիատիկ բան։ Շատ սրա չխկոցից եք վախենում, թե Հա։ չէ։ Ես այտենց Ախ։ ինչ ասեմ տեղը առաջ։ Պերչակով կուղարկենք տեղը։ Հենց Վանաձորի մեջից եք։ Այո, Կյանքում չեմ եղել։ համեցեք։ Ես ժամանակ Հանգստանալու ուզենաք, համեցեք։ Ջան, մի քիչ պիտի իջեցնեմ, որպեսզի սա նստի վրա։ Մամ, որ իր համար հեշտ լինի, պիտի չձգես քեզ։ Հա, ճիշտ ես ասում, թե։ Ինչքան թույլ, ինչքան լավ։ Զավեն անունով տղա կա, Կիրովականից, ո՞նց չեք տեսել։ Պրոպուսկած եմ, հա։ Չի մնաց, մի քիչ։ Հա, տեսեք, ուր ա գալի։ Այդ այ մեր գլխացավը։ Կիֆոզը։ Հասկացա։ Կարմի ջան, մի քիչ այսինքն ճակատով արել, այդպես։ Նախ չկարող է տուկ մոտ տա, չվախենաս, լավ։ Այստեղի ողը ինչքան դուրս թռցած է։ Դա ինչի ցավ է, գլուխ կախելու։ Հիմնականում կյանքի բերումով կարող է շատ նստած աշխատանք արել, Նոր եմ նստած, մինչև այդ կանգնած։ հեռախոսի մեջ շատ ա երևի։ Հա, գլուխը կախելու։ Օխ, Ջան, պիտի բայս մասը ոնց կցավա, գիտես։ Իսկ կամաց մի քիչ բացեմ իրա, որպեսզի նորմալ գնա սնուցում, այս ողը պարտադիր իջացնեմ տեղը, ես երբ ուղղակի բացել եմ իրան, որպեսզի ջան, չբացվեց։ Ջան, թողեմ շնչես, թողեմ շնչես, արի։ Մի քիչ թողանք հանգստանամ։ Հա ջան, Չէ, էլի, էլի մի քիչ հանգիստ։ չէ, չէ, չէ։ Չէ, բա։ Սկզբից ասեք, որ լացը հոգնում է։ Հա, բա ինքը չգիտի, որ լացը շատ է, բա ամեն մեկը էմոցիոնալ ինչ որ մի ձևով արտահայտում է։ Բալե, մենակ բանի է, ուդարի վախտ է ցավում, հետո չի ցավում ինքը։ Որ բացվում է ռեսկի, չվախենաս, դու գնացինք։ Наоборот, ես անես թեթևացած կհելնես, Այդ հաստատ, հա։ որ էր ասել։ Ջանի, թողեմ հանգստացի։ Դե պատկերացրեք, որ ցավերով կա, ինչքան ված կլինեին։ Այդ տենց։ Ճիշտ բան, թե չէ բերում են էլ սիդալիշնի ներվ, էլ ես իմ ինչ ախր ես սիդալիշնի ներվ չեմ բուժում, էլ ցավը տանը։ Դրանից է փոխանցում, հա, սիդալիշնի ներվը։ Նու, իրանք որ սեղմված են, էլ չի թողում ներվը սնուցվի նորմալ։ Տես տալիս է բորբոքման սերտին կանգնած։ Իմը չկար, չէ՞, այդ սիդալիշնի։ Կյանք, եթե դու քո ոտով եկել ես նորմալ, ուրեմն չկա։ Չեն կարող քայլել, հա։ Հա։ Ոտները քաշ են տալիս ինձ հետները, էլի։ Նախշ, այստեղ պետք է պու ջուրիկ իջացնեմ իրա տեղը, չես վախենում, լավ, մի հատ ուղղակի Չէ, իրան չեմ վախենում։ Վсё։ Կայծակատարու գլխով, թևեր, Տվեց։ Ես տեմ եմ, որ հավասարվեց ոտը։ Գնացինք, հա։ Թողեմ շնչես։ Չէ։ Մոտես, գնացինք։ Ջան, բայց սենց դուրս պրծած ողերով ոնց թողեմ գնաս։ Ջանը, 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 լոցի։ Մի երկու վայրկյան լացի։ Սյո, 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 սյո։ Այս է պետք է իջացնեմ։ Ջան, խնդրում շնչես, արև ջան։ Չէ, լավ։ Այսքան մնացել։ Մի քիչ նստացնենք, այս քո կիֆը շատ բարձր է։ Բայց վերևը լրիվ նստեց։ Լրիվ չնստեց, ամենայն դեպս գոնե ահագին։ Ման, այս էլ պետք է մի քիչ իջացնենք։ Ուժեղ գլխացավը դրանից ընկնում է։ Այնց է դա վրա եմ աշխատում, էլ ինքը կզգա հեսա փոփոխություն մի քանի օր կարող է ցավաս ուդարներից, բայց չվախենանք։ Ջան։ Մամ, օդը թան։ Թող ան Այդ շունչ քաշի։ Ջան, շարևից։ Օդը մի զսպի, որ հեշտ է։ Վախկոտ, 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 վախկոտ։ Մի քիչ ես կկանգնեցնեմ, սրա պես վերևի հետ լրիվ աշխատենք, նոր անցնենք։ Ջան։ Ջան, ջան, ջան։ Լացես մի քիչ։ Լավ, լավ։ Ջան, ջան։ Բա դու չես տենում, որ կուզը առաջանում ախր։ Պիտի դեմ առնես, Արև ջան, թե չէ, էսի քեզ լրիվ թիակներ կլորացներ, ջոնը, թող։ Ջոնը, ջոնը։ Ջոնը։ Լսենք մի քիչ։ Խմելու պահին ա ցավում, հետո անցնում։ Որ իջնում է յոթերը, դրանից արի։ Այստեղ է բետոնը։ Արի հագցնեմ, հələ, էսի, սպասի, սպասի, լուծով ես կարտեմ, որպեսզի։ Մի հատ վեր կանանք քայլենք, հետո որ կռանաս արդեն։ Հանգիստ, Մի մենակ րոպեն ա, հələ պահի։ Ռեստի պետք չի։ Համարյա մոտեր են ուղղվում, Հա, ես տեսա։ Այստեղից եկա մի հատ տեղը։ Էս է գոտկատեղը լրիվ բաց։ Բայց կդիմանամ, էլ արեք։ Չէ, կյանք, էս վիճակով չեմ կարա ուղեմ։ Հա։ Պետք է թեքվես են կողմին, սենց Հա, կանգնես։ հասկացա։ Մի երկու րոպե քայլի, վարժություն, մարժություն արա։ Մի քիչ է քաշ եմ հավաքել երևի։ Ոչ, ոչ մի։ Դա էլ ազդում, հա։ Հա, Դե ողնաշարը առանց էդ էլ իր լրիվ սեղմված է։ Ողնաշարը մարմնի օսն է, պահում է։ Այո, ինքը իր ամեն ինչն է մարմնի։ Բաց մեր փախնելու եմ հենց լաց։ Կրացիլը Ասում տենել էի, որ Կարինե չլաց ջան։ Ես կարում էի, Հա, նենց չի Բայց որ։ ոտքերը բան չէր անում։ Լավ, դա պետք չի։ Մասիկները Հագնեմ։ որպեսզի։ Այս վերջերս քայլելս էր շատ դժվարացել։ Հա։ Ասենք մի քիչ քայլում էի, կանգնում էի, նորից էի քայլում։ Ու զգացի, որ այս աճուկներս բան ցավեր կա, ասում էի, կարող է սենց ավելի կռանամ էլի, սենց Բայց ոնց որ ինքը արդեն քեզ անկախ քեզանից քելում ես լրիվ Հա։ գլխի կոր վիճակում։ Արդեն սենց էի անում, զգացի, Հեչ ասի- չթուլացավ աճուկները, թե հիմա չի։ Հա, տենց չեմ զգում։ Հա, էս Սենց ասենք Որ քայլելուց քայլում բան էի, տանը չեմ։ Հոգնում էի, որ մի քիչ բարձր պադյոմ էր լինում, ասենք պետք է Չէի կարողանում, այս վերջի մի ամիսը Հələ մի շատ փոքր դժվար գլուխը եմ թեթև գնաց։ Ինքը սենց նորմալ չէր անում։ Որ քնում եմ, գլուխս դնում եմ բարձին, չէ՞։ Ոնց որ օդը մեղնի, սենց ոնց որ ես անընդհատ իրան վերև եմ Իսկ պահ։ հիմա չթեթևացավ բացելուց հետո։ Հա։ Էդ էլ է։ Առաջ Այս դու պահը կարճ առաջ չի ինքը ոնց էր գլուխը հետ տանեմ, ես եմ Ինքը միշտ եկել է ուսեր Ոնց լրիվ որ առաջ։ սենց ոչ թե գլխով, ուսերով էր, ասում գլուխը հետ տար։ Ասենք նստած եմ, մեկ է զգում եմ, որ այս թևերս ցաված։ Ասում ես, խի եմ լարել, սենց պահել, էլի, հանգիստ նստած ժամանակ դաժե լարված էի։ Ու հետո մժմժում ա, հետո բաներ ունեմ, այս կիստերի բանի, խաղերի խնդիրներ Բա ունեմ, դա էլի։ դրա է մոտդ, թե ինչ Չէ, է։ ասել են Մոսկվա նկարել էին, ասեցին արտրիտ արտրոզ, էս երկու մատս էր։ Հա, ինքը Բայց եկել մի է։ կարա այս մի մատս գցի, կարա բիլակս Բայց լինի։ եթե պադագրայի բան ես բացատրում, որ ասելով լինի, ինքը Հա։ մենակ կարա պադագրան տենց Իսկ դա հիմարություններ անի։ ինչ Առնվազն պետք է դա գիտես չէ, պադագրան արիստոկրատների հիվանդություն է, շամպայն, մամպայն, այդպես բաներից է ինքը առաջանում։ Հա։ Տնական հողի մեկ-մեկ։ Այդ լսել եմ, որ այդ հա, սենց։ Ես կուղեմ էդ։ Լավ առաջ, նի, Լավ առաջ։ Աջից, ահա։ Մանագեց, որպեսի լե ոնց փափկեց, իսկ ստեղ հələ մի հատ ձեռք տվեք այստեղ իրա։ Նին, այդ է, որտեղ։ Տեսնում եք ինչ, իսկ ստեղ արդեն որ բացվեց մկանները, միանգամից փափկեց։ Դե ոնց որ քար լինի, բետոն, որովհետև սա ողերը կպած է, բարձակի բաց է, հանկարծ ռեսկի չհելնես, լավ։ Այսինքն հիմա նոր ողնաշարը ստանում է իր բնական դիրքը։ Այո, ես հիմա ողնաշարին վերադարձնում եմ սնուցում տալու բան։ Չէ, չի շունչդ մի պահի, որ մեղվում ես, եթե ցավում։ Հələ նայեք, լրիվ ռեզինա, բա ուզում եք այսքան տեղն է իր հիմնական խնդիրը, լրիվ պրոտրուզիաների ու ով գիտի ինչ չափերի գրիժաների մեջ է, вообще անգամ հետքը չկա բանի։ Ողի։ Ողի արանքի։ Բա Ջան, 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 ջան։ Իմ դիմացկուն աղջիկ։ Իրան Facebook-ով չորմի եմ գցել, գիտեք, չէ՞։ Ինչի՞։ Ես դու չես տեսել, որ քեզ չորմի եմ գցել։ Չէ, ես տեսնում եմ քեզ։ Ինչով եմ տեսնում։ Բա ո՞ւմ եմ չորմի Ստորիներով եմ տեսնում ձեզ, չէ։ Է որ գրել էի ինձ ոչ մեկ կոմենտ չգրեք, դու էի, չէ՞ որ կոմենտ էի Ես ոչ մի բան չեմ գրել, այնտեղ տեղ էլ չի տալի գրել։ Հա, լավ։ Չէ, դե ես Բայց որ պահին ասեցիք, արդեն ժուբիլի տակին առնում Չէ, չէ, դե կարծում Կոստանդյան եմ ես, չէ։ Ես չեմ Մեկին գցել եմ չորմի, անդադ ախր գիտես, ու հետո պետք է ընդունեմ օրագրանց, է, որպեսզի խնդրել է։ Դե ամեն դեպը դուք ձեր գործն եք անում, նա իր գործն է։ Չէ, ես պարզապես թույլ չեմ տալի, որտեղ մեկը հերիք է մի հատ բառ, թե լավ, թե վատ, մեկ էլ սկսում են այդ ինքնահաստատողները շարունակել։ Այդ փեդը ես իմ ինչ արա, ստեղ արա, այնտեղ արա, սկսում են այս շավարի գրել, ես թույլ չեմ տա, էլի, որ ամեն մարդ ուզենա։ Ես չեմ հաստատ։ Ես ընդամենը կիսվում եմ մերոնց, ովքեր այդ խնդիրները ունեն, ասում եմ շատ կիսվեք, այնքան ես կուրախանամ, որտեղ մարդիկ պետք է հասկանան, որ կա, ճիշտ է, ամեն քայլափոխին փորձում են ինձ տուգանեն, տուգանում են լավել, բայց ես ոչ մեկի ոչ կա ուղղակի ալտերնատիվ միջոց, որը Իսկ թե չէ եղել է, որ տուգանողը ձեզ, ձեզ տուգանողը ձեզ ձեռքի տակ Բոլորի մոտ բուժվում է, այո։ Բայց դե լավ, նույնվել է մեր հանրապետությունը։ Ա, որովհետև ուզում են դեղերը ծախեն իրանց ապտեկի Չէ, չէ, ավելորդ բաներ չխոսամ, մեռնեմ ջանիդ։ Չէ, չէ։ Դուք ժուռնալիստիկայի հետ կապ ունեք։ Չէ, չունեմ, բայց որ զապիս է լինում։ Զապիս է լինում։ Մեր համար, հա, ձերն են անում, ճիշտ է։ Բանը, կարող է մարդ ես էլի հանկարծ ներվեն, նեղան, ջանը, բացեմ, որ հանգիստ լինեմ։ Ախր այդքան բա սաղ կադրը հեչ անեմ, ինչա սխալ բան ենք խոսում։ Ավելի լավ է բաներ չասենք, ավելորդ։ Դե ասենք ավելի լավ։ Մենք, ես ոչ մեկին չեմ թերագնահատում կամ վարկաբեկում, բոլորին էլ շատի, մանավանդ իմ հարկայինի տղեկին, դրանց ցավը տանում եմ։ Տուգանել եմ, բայց այնքան ադուշի լավ մարդիկ էին, որ էլ ասելու չի։ Էդ իրոք տենց է, թե նկարում է դրա Չէ, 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 լրիվ անկեղծ, լրիվ անկեղծ։ Մի հատ թե մի հատ յախիդնություն չկար մեջները։ Ջիգարով, սիրուն, կատակով, ոչ մի, նես չեն արել, որ դու վախենաս, որ քո տունը պետական մարմին ա մտել։ Հա, գիտեի, որ պետք է տուգանեմ ու ես համաձայն եմ, որ գրանցված չի իմ մասնագիտությունը երկրում, ինչ անեն այդ տղեկը, եթե բողոքել են իմ դեմ։ Ինձ հետ եղել է սկզբից բուժեք, նոր տուգանեք։ Չէ, գրանցվել են, եկել են, որ իբր պետք գալիս են բուժվել, մեկ էլ պապկիկով հայտնվել են դրանց դեմը։ Այ, այ։ Նանա, սեսիան պետք է երկու վայրկյան է տևում, ես էլ բացեմ, որպեսզի հեսա տեսնենք, ինչքան լավ տարբերություն ես զգալու։ Մոլադեց իմ աղջիկ, մի երկու րոպե դու քնես հեսա։ Ախր գեշ կիֆոզով ես եկե արևս, այնքան տեսի ոնց փափկեց, ոնց ողերդ նստած, դե այդ գունդը կորավ։ Ահագին ստեփ հապկեց, հələ չեմ պրծել, մի քիչ քայլել անջան։ Միանգամից արդեն կարելի է քայլել, հա։ Հա, բա ոնց։ Քայլի, որպեսզի սկսի սնուցվել։ Հա, ուռած էր էս մեջքի։ Բայց թիակները լրիվ Էլի մեր ծեծ, գոնե մի քիչ ծեծածեղների, սովորելների։ Օգնում է դա։ Օգնում է։ Դու ճիշտ չես ծեծի, թողենք, պետք կլինի, բերեք ես կծեծեմ։ Սենց էր, Որ մինչև հիմա մի չկա։ Լրիվ կիֆոզ էր, Հա։ լրիվ մեջքը կլորեր, թիակները լրիվ փակ վիճակում։ Ես իրան շատ եմ ասում, մի քիչ բարձրը թեթևացրա, առանց բարձիկ են։ Բարձ։ Չէ, շատ բա ինքը ուղղակի վիճակի չի եղել։ Դուք տեսաք այն մեջքի կլորությունը, դա չի թույլ տալի, որպեսզի վիզը Ես լրիվ քնում եմ, Սենց էր։ ստեղ եմ, Բա ասում եք, տեսաք, որ ես ստեղ եմ բան դնում, սրբիչ, կորոնա։ Այ, դի շատ լավ, լավ Ասում են կարող է գնանք բժշկուին նայ, ասի, չէ, քեզ խփելու բան չկա։ Լավ ես գնա։ Միշտ տենց ըննում, հա, որ գան Չէ, մտածում։ կարամ պարզապես ատկազանեմ։ Մարդը եթե խնդիր ունեցավ, հաստատ կզանգի ինձ, ճիշտ է։ Չէ, կարող է ձեզ զանգի, բայց մտածի ձեր պրոբլեմը, Բայց կարող է գա, ես տեսնեմ Արամը մի հատ Բեղցերև թողած քեզ նայե, Բեղցերև հիվանդ հիմա չէ, Հա, վերջացնեմ հա։ Կարող է բեղցերև հիվանդությունով գա, որ կարամ ուղղակի թեթևացնեմ, բայց դա մի քանի ժամվա լինի կամ մի քանի, որտեղ բեղցերևը դա մի հատ ընդհանուր ձող է, որին չունի արանք ընդհանրապես, то есть մի հատ ձուլված Հա, պարզ, Ձող է։ մոնոլիտ ոնց որ։ Այսենց, ինքը ասենք, էսենց է, ուզում է գլուխը թեք, ինքը ամբողջովին է Հա, թեքվում, հա։ որտեղ չունի ոչ մի հատ, Տարածություն։ հա, ոսկորը ոսկորի հետ այն փափուկ մասը մեջտեղի անհետանում է, ոսկորը ոսկորի հետ միաձուլվում, դառնում է մի հատ ձող։ Ընդհանուր մի Դա հատ ամենասարսափելի հիվանդություններից մեկն է ողնաշարի։ Ու այդ հարցը ոնց է լուծում։ Միայն վիրահատությամբ, ստեղ շատ լավ անում են վիրահատություն։ Մոնումենտից վերև հիվանդանոց կա, մի հատ ես հիվանդ ունեի, որ Դրան է ելք կա։ Ելք կա, այո, վիրահատում են, պլաստինաներ են արանքները դնում, որպեսզի Անջատում կարողանան։ են իրարից։ Ինչ ես ուզում ասես։ Նորմալ է, մենակ այդ մժմժոցս պիտի անցնի, չէ՞։ Հիմա Չէ, հիմա չեմ զգում դա։ Դա երբ որ ես երկար կանգնած լարված ամանա Հա։ բան եմ լվանում, մեկ ես զգում եմ բռնեց, գնում եմ նստում եմ, մի 5 րոպե անցնում է, վեր եմ կենում։ Ես զակաս կտամ կգանք, գնա։ Չէ, ես զակա, դուք ինձ կզանգեք, ես դուք մեքենայից Երևանում կանչեմ։ եք աշխատում։ Հա։ Չես Հա, գնա, ուզում մի հատ բան Չէ, արեք, չէ, չէ։ փակեք։ Հա, ես Չէ, կփակեմ ես դու։ շտապում եմ պրոստը, ասում եմ զանգեմ։ Գնա արևս, գնա ցավս կա։ Կներեք։ Դավայ լավ։ Դե սպասում եմ զանգի, մա։ Լավ արևս։ Արմենին կզանգես, թող գա քո մոտ, Ես Արամո։ կզանգեմ։ Արմենը զանգեց, ասա որ պրծնեք էդի կզանգեք։ Հա։ Բայց ես ուզում էի իրան նայել, տեսար գնաց։ Ես շատ է իրան դրա համար էի բերել, ինքը գիտեք ինչ անում, որ մեջ գցամ, ինքն էլ ա նստած աշխատում։ Սենց բաներ ա Էլ անում։ ինչ է որ թույլ չեմ տալի ոչ Հա, մեկին, ես անգամ առողջ լսել եմ։ մարդուն Դրա Չի համար թույլատրվում։ էլի Չէ, նույն ձևով մի քիչ բերել։ որ կրծեցի չասնեմ տեղը։ Հա։ Պերչատքի գործ կա։ Ոյ, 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 քնացել։ Պերչատքի գործ ունենք Այ։ մի քիչ։ Կրծեցը որ իջնի իր տեղը շատ մեծ օգուտ կտամ։ Բայց ես միշտ ամուսնուս Հայկին ասում եմ, մի հատ նայ Հələ ոտերս, ձեր տվեք։ Հələ ոտերս Հələ մի հատ ձեր հավասար տվեք, է, էլի։ ասում էր հա։ Զգացիք փափկություն են, բետոնից ոնց դուրս Հայ ջան, եկավ։ քիչ ալ բարձրացրեց։ Ես կբարձրացնեմ, Ախր ճիշտ չեն նայում, էլի պետք է Հա։ տեսաք հիմա ոնց է լինում ուղիղ ոտքը։ Այո։ Տվեք ես այս կողմից նկարեմ, որպեսզի այ էս է ուղիղ ոտը։ Էս մի ոտքը, այսենց տակն էր, այսենց էր, այսենց էր ոտքը։ Իսկ հիմա դե հանգիստ պահեն ա։ Իսկ հիմա լրիվ ուղիղ է։ Անգամ բթերով դուք պետք է ստուգեք, մատը սենց Բթերով դրեցիք, քարել։ նայում եք, ահա, Հա։ Տեսնում եք, երկու բութ հանգիստ կպնում, չի գալիս էս թեքվում տակ կամ բան, անգամ հեռվից երևում է պարզ։ Կրիստեց մի քիչ իջացնեմ իր տեղը, բայց լավ տաքացել է, գնաց մի քիչ սնոցում, միանգամից արդեն փոփոխություններ եղան։ Չէ, հավատում չեմ։ Հա՞։ Չէ, եթե ես մարդուն վստահեցի, ուրեմն ես կդիմեմ, եթե չվստահեցի, վсё։ Վախկոտը կգնա գեմարոյի օպերացիայի։ Գնացինք ենք։ Ահ, մի հատ է։ Ահ։ Ահ, ահ, ահ։ Մի հատ էլ։ Всё, հանգստաց։ Չէ, փոսիկների սիրուն երևաց։ Լորել կլորել, չկար փոսիկ չէր երևում։ Քրիստիցը որ բարձր է լինում։ Մի հատ էլ վերջի բանն ենք անում, քեզ այսօր։ Էլի կայծեր ակցիա չվախես։ Ջան, այս արդեն։ Արդեն իջել է ահագին իրա տեղը։ Ջան, ջան, արի։ Թողեմ շեն չէ։ Չէ, չէ, արի, արի։ Ահագին իջած։ Ջան։ Ոյ, Ոյ, ամալաշ։ Ջան, ջան, ջան։ Ոչինչ, ոչ, ես հետո կբարձրացնեմ արդեն։ Մոլադեց իմ աղջիկ, դա թողեմ շեն չէ, ես երկու րոպե։ Շնչես։ Անել հետո դու հանգիստ շնչի։ Շնչի, շնչի արև, շնչի, մի քիչ տեղ մնաց։ Վանաձորը դա կիրովականն է, չէ՞։ Շնչի արևը, շնչի, շնչի սիրո։ Հանրապետության երրորդ քաղաքն է։ Երկրորդը Լեննականն է, չէ՞։ Ինքը քույր է կոչվում Վանաձորը, թե եղբայր։ Չէ, ինքը Ես այդ բաներից եմ։ Լորվա գեղեցկուհի է կոչվում։ Ջան, ջան։ Երևանից գնալուց որ գնում եք, այնտեղ գրած է Լոռու մարզ, տակը գրած է Դբալավը։ Դբալավը։ Մի հատ էլ արել ես։ Ապրի աղջիկը, վերջ, պրոցեդուրան վերջացրինք, աղջիկ։ Հիմա կգնաս կամաց-կամաց երկու շաբաթ ընդհանրապես կմոռանաս իմ մասին, որտեղ մի շաբաթ էլ լավ կցավալը։ Դժվար մոռանալ։ Երկրորդ շաբաթը մի հատ էլ կանենք ու արդեն վերջ։ Ջան, այ էդի ամենաճիշտ վարժությունն ա, որ դու անում ես, այդ են։ Էլի եթե կարանաս այսենց նստես, նախշս, էսի ռաստյաժկա է կոչվում, որ Եվ դες ձեռի տակ չընկա, ես չեմ մոռանա, ինչ որ Всё, արել ես, կարաս Տեսար, որ քո վարժություններով սա բուժվող չէր։ Ինչ վարժությունն ա, մեր Ամբողջ օրը անջատի, всё։ Ամբողջ օրը ասում էր բանը մարզանք արա։ Կպածվող այդ խեղճ մարզանքը ոնց անջատի, ցավը տանեմ, ախր։ Կան բաներ, որ հա շատ լավ օգնում Ես քեզ թաքուն ասեմ, ինչ ես բժշկում խաբար։ Չէ, բա ես չիմանամ։ Բա չիմանամ ինչ ես ասում։ Կարող եք վերցնել ձեր այդ ֆորմուլ։ Մի ճանաչում ես։ Գիտեք, գիտակցությունը պիտի կորցնի։ Ուրեմն լավ։ Ինք ամուսինս գիտի էլի, որ եթե ես մի բժշկի մոտ գնացի ու ինքը ինձ հավատ չներշնչեց, ես իրա տված դեղն էլ չեմ առնի իսկի ապտեկից, է։ Էս մի տարի չկա, բայց անընդհատ նայում եմ, նայում եմ, Մի ասում եմ, տարի ես պետք չի է լինի, գնամ։ հունվարից եմ ես գցում։ Հա, ձեր Չէ, 24 թվի կա, 20 Այդ բան իմ թվի, բարեկամներին եմ այդ մտել, շուտ բաներ եմ ընկերուհիների երեխեքին, որովհետև ես Հա, միշտ ռիսկ չեմ ասեցի ես արել, պետք է բայց գնամ, ավելի լավ է մի հատ գնամ ծեծ ուտեմ, քան Կարամ ասենք իմ առօրյա տան ամեն ինչ գործեր։ կարող եք անել, բացի ծանր բան վերցնելուց, երկու շաբաթ, մինչև մի հատ երկրորդ պրոցեդուրան էլ լրիվ են ողերը, որ բարձրադեռ մի քանի հատ ող կա, հենց այդ թիակը, որ կարող խանգարի։ Գնանք տեսնենք Քրիստի ինչքան է իջի հնարավոր է, որ մի քիչ մնացած լինի, էդ էլ քիչ հասնենք, ու արդեն ես հանգիստ կլինեմ, որ գոնե քեզ առանց ցավ վերադարձնում եմ նոր կյանք։ Այսինքն երկրորդ պրոցեդուրայից հետո ծնունդը շնորհավոր։ Այո, դուք այդ մի ծիծաղացեք, այ։ Չէ, ինքը միշտ Իրոք ասում է։ այդ մեծ տարբերություն։ Իմ երեխեքի ամեն ծնունդը նշելու ժամանակ իրա ծնունդն էլ եմ նշել։ Ապա ինքը որ չռներ այդ երեխեն որտեղից Չէ, լիներ։ բացի մինչև երեխեն ծնվել է, մերը գնում է աշխարհու հետ է, չէ՞։ Էլի որ։ Բայց ճիշտ է, դա ծննդաբերության ցավերն ես անտանում։ Է, ամենացածը հեշտ է։ Դե Ամենացածը ցավերն են հեշտ է։ Չէ, էսի մի պահ է, էսի Էս ավելի խփելու հեշտ է։ պահին է ցավ Էս տալիս։ ավելի հեշտ է։ Դե լավ։ Ահա, ասենք խփելու պահին ցավում է, բայց մի վայրկյան, երկու վայրկյան հետո Ավելի շատ անցնում ինձ է, թվում է հա։ մարդը, քանի որ առաջ անգամ այդ հարվածը ուտելու, մի քիչ իր Հա, մենք ձեզ շատ ստրեսն ու ես սպասում։ Չէ, չէ, վայ իհարկե չէ։ Ստրեսն ու սպասումն մի քիչ ուժ է, բայց որ հենց հարվածը ստանում ես, գնա որ նորմալ է, էլի։ Այո։ Այդպես ինքը ցավոտ էլ չի, ինչքան այդ ուդարից, որ էս Կրտոցը գալիս է։ գործիքը, գործիքը մի քիչ թույլ է, այսպես չխկում է պահին, մարդկանց թվում է ես իմ ինչ ձևի ուդար հասցնում։ Երևի ձեռով ավելի ուժեղ խփեցիք։ Չէ, ձեռովը ավելի լավ։ Մարդը ասում է, ինչ կլինի, դու գործիքով աշխատի, ձեռովը շատ սարսափելի է ցավում։ Որովհետև գործիքը այսքան Այո, տեղավորեցին, իսկ ձեռը հիմա ահագին ամպլիտուդան տեղավորեցին։ մեծ շարավղով է վերցնում միանգամից, ինչի է իմ մասնագիտությունը կոչվում ударно волновая техника։ То есть ես волնայով եմ ցրում, ինչ կա, չկա, ուդարով եմ Հարվածը, բացում, Ալիք ավելի ուժեղ։ ալիքով եմ բացում, այն որ Ռուսաստանից էլ կան այտենց տղամարդիկ դե տեսել գնաց, եմ, как էլի։ раз ես Ռուսաստանից էլ բերել եմ ստեղ, որ չկա հանրապետությունում, գրանցված չի իմ մասնագիտությունը, դրա համար ամեն քայլափոխին Հա։ կանգնում են, ասում են չի կարելի, մենք չունենք այս մասնագիտությունը։ Բայց Իսկ դե ստեից հայեր սովորել գիտեմ, են։ թռնում են Ռուսաստան, Հա։ որպեսզի գնան իմ մասնագետի մոտ, իմ նման մասնագետի մոտ, որ կաստապրավն իրանց ուղի հետ վերադառնան։ Քանի հատ ես ասում եմ, որ չլսեցի, արդեն հայ հայեր բիլետ պետք է առնեի, որ թռնեի բան, Ռուսաստան, որ կարողանայի։ Ինչ ես Ինչ ասենք որ ցավ ունենամ, ցավազրկող Ցավազրկող պահում եմ, անպայման, հա, կետանոլ, դեքսալգինի, Կետանոլ մեսիլ, ինչ որ օգնում մի է, բան։ Հա, որտեղ մի 6-7 օր էս ուդարները լավ կցավա, որտեղ շատ սարսափելի կպած ողեր էր, էլի, տեսակ մեկը մեկի շալակ էլ ա, սենց լրիվ, գորբը լրիվ մեծ, ոսկորները թիակների տակից դուրս պրծած։ Են բերելու, մյուս ռեսին նենց կան, Արամիկ ինձ թվում ա դրա համար թռավ։ Դուք գոհ եք, հեչ փոփոխություն զգում եք, թե ցավ զգում եք։ Գոհ եմ, բժշկուհի ջան, ես հենց դրա համար, որ ասում եք, քանի վիճակս լավ ա, որ ես ինքս կարող եմ գնամ։ Ամենաճիշտ։ Ավելի լավ ա ես գնամ։ Մասաժներ արեց մի արանք, էլի տենց ցույց տվեցի, ասեմ մի քիչ սենց սեղմելով արա, թող ոնց որ իջնի։ Լավ էի մի շաբաթ, մեկ էլ հետո էս մի կողմս բռնեց։ Այդ տաք բաներ քսելով, բանով մի կերպ անցկացրեցի, էլի ցավը, բայց դե դա հո բուժում չի, դա ժամանակավոր բաներ է, այդ այն որ ասում հասկանալով ես անում, բայց Բայց ասենք որ նա շատ տարիների ընթացքում այդ ձևի դառնում։ Նայ, տարիների ընթացքում կարա մի հատ ինքը կարող է շատ առողջ լինի, մի հատ խայտառակ մեծ ստրես տանի ու կրկվի, դառնա մի երկու շաբաթ դառնա բուկվա Զ։ Այ տենց մկաններն էլ փաթաթում է, դառնում է։ Այո, ինքը թիր չի թողում ողնաշարը, սառեցնեմ։ Դե դες Զորու ջան, երկու շաբաթից նորից կնկարեմ։ Կնկարեմ մեր տիկնոջը, որպեսզի կզանգվենք ամենայն դեպս, տեսնենք ոնց կստացվի։ Դե լավ։ Հա։ Իմ հաճախորդը ժողովուրդ, էսի կարող է լավ չի էլ նկարել, ինչա բանա։ Մի խոսքով, լավ, իրանք եկել են Կիրովականից, երկու շաբաթ անց նշանակել եմ երկրորդ պրոցեդուրան։ Կտեսնվենք երկրորդ անգամ ինչ ձևով ա գալի, եկել է շատ վատ վիճակով։ Լավ մնացեք։